խորհրդի երեք անդամները, նախշնտավանության Մեսրոպ Մակյան և Ռուբեն Վարդազարյան, հաստաբանական հանդրույթը բավականին ոչ անդրադարձում ունեցավ, մասնավորապես մենք տեսնում ենք նաև դիմադիր պատգամավորներն են տարակուսած այս ընտրությունից, Նախշուն Տավարասյանին հիշում են ԱՄԵԿ Plus-ի փակման հետ կապված որոշման համար։ Դուք ինչպես եք գնահատում երեք տեղի ունեցած ընտրությունը և արդյոք տարակուսած չէ, որ ազգային ժողովը, եթե իհարկե դեպին իրականացնի, հենց այդ բարձրագույն դատական խորհուրդն է այն իրականացնելու և այդ դեպքում որքանով արդյունավետ կլինի և անաչմուղ կլինի։ Նախ կարծում եմ, որ առաջին հերթին բարձրագույն դատական խորհուրդը, որը պատասխանատու է լինելու այսպես կոչված վեթինգի գործընթացի համար, առաջինը հենց իրենք պետք է անցնեն վեթինգը, անկախ նրանից, թե ում կողմից են առաջադրվել, երբ են առաջադրվել եւ այլն։ Այսինքն կարծում եմ ամեն դեպքում ի վերջո այն կազմը, որը կունենանք պրոցեսը սկսելուց առաջ, իրենք պետք է անցնեն այդ գործընթացը, միանշանակ դες այդ համաձայնեն։ Ինչ վերաբերում է նոր անդամներին, ապա ես չեմ կարող դատել որպես մասնագետ, որովհետև իրավաբան չեմ, բայց այն խնդիրը, որը դուք նշեցիք, եւ նաեւ այն տարակուսանքը, որը մենք երեք եւ այսօր տեսնում ենք մամուլում, քաղաքացիական հասարակության կողմից, առանձին գործիչների կողմից, ինձ համար իսկապես մտահոգիչ է։ Շնորհակալություն։ Մի ճշգրտող հարց, դուք ասացիք այդ անդամները նույնպես վեթինգի պիտի ենթարկվեն, եթե ԲԴԽ-ն է վեթինգ իրականացնելու, այդ դեպքում նրանց վեթինգն ո՞վ պիտի իրականացնի։ Ես կարծեմ պատասխանեմ, առաջին այն, ինչ վերաբերում է դատավորի բարեվարկության ստուգմանը, ինչ մենք անվանում ենք վեթինգ, դա պերմանենտ գործընթաց է, որը պետք է իրականացվի դատական իշխան, ընդհանրապես պետական ծառայության բոլոր, պետական ծառայության մեջ գտնվող բոլոր պաշտոնատար անձանց նկատմամբ, մեկ։ Երկրորդը, այո, կա հնարավորություն, հատկապես բարձրագույն դատական գործընթացների պարագայում, որպեսզի այդ բարեվարկության ստուգման գործընթացում, օրինակ արխիվական պատասխանատվության կանչման գործընթացում եւ այլն, հենց այդ մարմինը նախատեսի գործընթաց եւ այդ մարմինը շարունակի ընդանալ ինքնամաքրման ճանապարհով։ Սա եզակի դեպքը չէ։ Ինչ վերաբերում է բարձրագույն դատական խորհրդին, դրա ձևավորմանը եւ երեք ընտրություններին, պարզապես պետք է նշեմ հետեւյալը, դուք գիտեք, որ ԲԴԽ-ն եզակի մարմինն է Հայաստանի Հանրապետության, որը ձևավորում է երկու կառույցների կողմից, դա ազգային ժողովն է եւ դատավորների ընդհանուր ժողովը։ Կարծես թե ազգային ժողովում մենք համենայնդուս 7-րդ գումարման շրջանակներում փորձել ենք այնպիսի տեխնացուներ ներկայացնել, որոնք վայելում են ոչ միայն իմ քայլի, այլ նաեւ բոլոր խորհրդարանական խմբակցությունների աջակցությունը, դրանով իսկ բարձրացնելով բարձրագույն դատական խորհրդի նկատմամբ վստահելիությունը։ Մենք իհարկե իրավունք ունենք որևիցե եղանակով ներխուժել դատորներ ընդհանուր ժողովի հարցերի մեջ, որովհետև դա կդիտարկվի սահմանադրական մի շարք նորմերի խախտում, բայց ինչ վերաբերում է երեկո անդրությանը, ես չեմ կարող անդրադառնալ ընտրված դատավորներին, որովհետև դատավորների ընդհանուր ժողովի որոշումը, եթե այն իրականացվել է օրենքով սահմանված կարգով, պետք է հարգել, բայց առնվազն ինձ համար զարմանալի է մեկ տարի անց այդ երթնակալության արարողությունը կազմակերպելը, այն պարագայում, երբ որ կարծես թե Տիգին Տավարեցյանը նախինում ներկայացել էր հրաժարականի դիմում եւ այդ դիմումը ունացել անհետևանք, սա որոշակի առումով անհասկանալի է եւ գուցե բավականին լավ նյութ է իրավաբանական հետազոտությունները իրականացնելու համար, ճիշտ է մի շարք հետազոտությունները արդյունավետ կլինեն, բայց չափազանց գեղեցիկ օրինակ է ուսանողների ներկայացնելու, թե ինչ կարող է լինել եւ այս գործընթացը, որովհետեւ եղանակով իմ կարծիքով չի կարող բարձրացնել բարձրագույն դատական խորհրդի հեղինակությունը եւ ինստուում է դատավորների ընդհանուր ժողովը պարզապես պետք է հաշվի առնի, որ մենք գործ ունենք մի իրավիճակի հետ եւ բոլորս կարծես թե եւ օրենսդրում եւ գործադրում եւ դատական իշխանությունում փորձում ենք հնարավորինս բարձրացնել այն շեմը վստահելիության, որը թույլ կտա ունենալ իրոք անկախ եւ վստահելի դատական իշխանություն։ Կարծես թե այսքան։ Եվ որպես
այս հարցի շարունակություն եւս թեմային անդրադառնանք, դատական խորհուրդը երեք նաեւ Վահե Գրիգորյանի հրապարակած նամակի հետ կապված փոքրիկ կարծիք հայտնեց, իհարկե անդամներից ոմանք եւ նաեւ նրանք, ովքեր խոսեցին լրատվամիջոցներին, չէին ստապում գնահատական տալ, ասել արդյոք կա ճգնաժամ թե չէ։ Եվ ավելին, նույն ԲԴԽ անդամ ընտրված Տիկին Տավարացյանը գտնում էր, որ սահմանադրական դատարանում ճգնաժամ չկա։ Այս պարագայում, երբ դատավորների ընդհանուր խորհուրդը որպես առանձին սահմանադրական մարմին չի ցանկանում շտապել, չի ցանկանում լուծում տալ, ինչպես եք պատկերացնում համագործակցությունը ազգային ժողովի դուք և դատավորների ընդհանուր ժողովի միջև, որպեսզի իսկապես սահմանադրական դատարանում առկա իրավիճակը շուտ հանգուցալուծվի։ Շնորհակալություն։ Ձեր ուղղված դիտակին Մակունցին։